Մայիսի 2-ին Նինոց Մինդայի Օրոյալար գյուղում սկսվեց Սեղանի թենիսի մրցաշար, որին մասնակցում են ախալքալակի Նինոց Մինդայի, ախալցիխեի և ծալկայի շրջանների թիմերը։ Մրցաշարը կտևի 2 օր։ Այն կազմակերպվել է ծնունդով օրոյալարցի ռուսաստանաբնակ Աշոտ Նորսոյանի և Նինոց Մինդայի քաղաքապետարանի ու սպորտ դպրոցի աջակցությամբ։ Մանդրամասնեց այս մասին մարզիչ Աշոտ Սողոյանը։ Այսօրվա մրցումը կազմակերպվել է մեր բարերար Աշոտ Նորսոյանի օգնությամբ, օգտվելով առիթից շնորհավորում եմ այսօրի ծննդյան օրը։ Մասնակցում են Սանսխե Ջավախետի 4 շրջաններ, Նինոց Մինդան, Ախալքալակը, Ախալցիխեն և Ծալգան։ Հիմնականում նախքան այս մրցումները անցկացրել եք ստուգողական խաղեր և մրցումների քանակը քչացնելու համար անցկացրել ենք 2020 թվականի ապրիլի 8-ին անցկացրել ենք ստուգողական խաղեր, որի ընթացքում մասնակցեցին շուրջ 120 մասնակիցներ։ Ներկայումս նորից մասնակիցների թիվը մոտենում է 80-ին։ Մրցումների մասնակցում են 4 շրջաններ՝ Ծալգան, Ախալցիխեն, Նինոց Մինդան և Ախալքալակը։ Օգտվելով առիթից շնորհակալություն եմ հայտնում նաև մեր քաղաքապետարանին և սպորտ դպրոցին, ովքեր միշտ աջակցում են։ Դպրոցականների թիմը, օրոյալարի և ժանովականի թիմը հաղթել են Ախալցիխենում կայանալիք դպրոցականների Սեղանի թենիսի օլիմպիադայում և մայիսի 6-ին պիտի մեկնեն Թբիլիսի ռեգիոնալ հաղթողները, այնտեղ պիտի մրցվեն, իսկ մայիսի 11-ին տեղի ունենա Վրաստանի առաջնությունը, որին կմասնակցեն մեր Նինոս Մինդայի հավաքականը։